Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կոնֆլիկտը շատերն էին ցանկանում լուծել։ Ռուսաստանն էլ ցանկանում եւ այլ տարածաշրջանային պետություններն էլ էին ցանկանում։ Ուղղակի Ադրբեջանը դա ցանկանում էր լուծել իր օկտին, Ռուսաստանը ցանկանում էր դա լուծել փող սիճման ճանապարհով, փող շահավետ։ Ցավոք սրտի Հայաստանի քաղաքական շրջանակները ցուցաբերեցին այնքան խորագիտություն, որպեսզի այդ ճանապարհով իրենք կարողանան գնալ։ Ուրեմն Ադրբեջանը հաշվում է այսպես, ասում է Հայաստան, եթե դու Ռուսաստանի դաշնակիցն ես, ես քո հետ խնդիր չեմ ունենալու, բայց եթե դու դառնաս Ռուսաստանի դաշնամի, ապա պարզապես Երևանը իմն է։ Միջազգային իրավունքի տեսանկյունից, թե միջազգային իրավունքը իրավունքի տեսանկյունից Արցախը գնաց հայտնվեց Ադրբեջանի կազմում։ Ինդեպ Ռուսաստանի նախագահը պատերազմից հետո դրա մասին ասաց։ Ձեզ իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք լույս տեղեկատվական վերլուծական կենտրոնի ղեկավար Հայկ Այվազյանին։ Բարևձեզ, շնորհակալ եմ տաղավար հյուրընկալելու համար։ Պարոն Այվազյան, ինչ կարող եք ակնկալել Բայրամով, Բլինքեն եւ Միրզոյան հանդիպումից, քանի որ Սեղանին այս դեպքում դրված է արդեն Հայաստանի սահմանադրությունը փոխելու Բաքվի պահանջը։ Դե Միացյալ Նահանգները շարունակում են աշխատանքներ տանել, այսինքն վարել քաղաքականություն, Ռուսաստանի դիրքերը առնվազն թույլատնելու, իսկ առավելագույնը Ռուսաստանի տարածաշրջանից դուրս մղելու առումով, Հայաստանին կարծես թե արդեն ինչպես ասում են իրենցով են արել, նա մնացել է Ադրբեջանը։ Ալիևը բայց չի շտապում նման հակառուսական գծի մեջ մտնել, ընդհակառակը նա զարգացնում է, խորացնում է հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Երեկ էլ Ադրբեջանից ցանկություն հայտնեցին, որ հնարավոր է Ադրբեջանը մտնի BRICS։ Նաև Ադրբեջանը Չինաստանի հետ ստորագրել է ռազմավարական գործընկերության մասին համաձայնագիր։ Այսինքն Ադրբեջանը դիրքավորվում է այդ նոր կառուցվող այդ բազմաբևեր աշխարհի մեջ եւ տնտեսական առումով ինտեգրվում է թե ռուսական պրոյեկտներում, այսինքն հյուսիս հարավ, թե մեկ գոտի մեկ ճանապարհ չինական պրոյեկտի հետ համագործակցության շրջանակներում։ Այսինքն Ալիևը լավ հաշվում է, որ եթե Հայաստանը ճշնամանում է Ռուսաստանի հետ, գնում է դեպի արևմուտք, ապա ինքը հաշվում է, որ Հարավային Կովկասում, այսպես ասենք, ազդեցության գործընթացների վրա ազդելու բոլոր բաժնետոմսերը կարող է ստանալ Ալիևը։ Ну, ինչ վերաբերվում է իհարկե Հարավային Կովկասին, Հայաստանը հակառակ ուղությամբ է դիրքավորվում եւ ըստ էության ինքը Հայաստանը փաստորեն իր քայլերով դառնում է սպառնալիք տարածաշրջանային անվտանգության համար։ Ինչի մասին եւ Ռուսաստանի պաշտոնատար անձինք բարբերաբար հայտարարում են։ Սա շատ վտանգավոր տեղ կարող է տանել, երբ որ ասենք տարածաշրջանային պետությունների համար Հայաստանը կարող է դառնալ սպառնալիք։ Հիմա Միացյալ Նահանգները փորձում են Ալիևին եւս գայթակղել, ներքաշել իրենց քաղաքականության մեջ, որպեսզի Ալիևը եւս մտնի Ռուսաստանի դեմ վարվող այդ պատերազմի դրամաբանության մեջ, բայց կարծում եմ Ալիևը չի մտնի։ Հանդիպում կարող է լինել, բայց հայտարարությունից այն կողմ չեմ կարծում, որ Ալիևը ամեն դեպս հիմա դա կանի։ Ինքը, ինչպես ասում են, քամին բռնել է ճիշտ ուղությամբ եւ շարժվում է։ Դրա համար այդ առումով Միացյալ Նահանգների այդ հանդիպման ու նպատակն է Ալիևին եւս թեկել, այսինքն այդ երկու պետություններին, Հայաստան, Ադրբեջան, մտցնել իրենց կողմից վարվող այդ քաղաքականության մեջ։ Չեմ կարծում, որ Ալիևը դրա մեջ կմտնի, հաշվի առնելով այն դրական
կողմերը, դրական արդյունքները, որ ինքը կստանա BRICS եւ ընդհանրապես Ռուսաստան-Չինաստան այդ համագործակցության շրջանակներում։ Շատ լավ։ Նայեցեք, պարոն Այվազյան, տեսեք, նաև միալված ազգերի կազմակերպությունում շատ մեծ հույս ունեն, որ Երևանի եւ Բաքվի միջև խաղաղության գործընթացն իր հերթին բավականին դրական ազդեցություն է նաև ունենալու տարածաշրջանի վրա։ Ինքներդ ինչպես կմեկնաբանեք այս տեսակ։ Ընդհանրապես Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կոնֆլիկտը շատերն են ցանկանում լուծել։ Ռուսաստանն էլ ցանկանում եւ այլ տարածաշրջանային պետություններն էլ ցանկանում։ Ուղղակի Ադրբեջանը դա ցանկանում է լուծել իր օկտին, Ռուսաստանը ցանկանում է դա լուծել փող սիճման ճանապարհով, փող շահավետ։ Ցավոք սրտի Հայաստանի քաղաքական շրջանակները չցուցաբերեցին այնքան խորագիտություն, որպեսզի այդ ճանապարհով իրենք կարողանան գնալ։ Իսկ ճանապարհը մեկն էր հետ պատերազմյան շրջանում դա ընդունել, որ հայ-ադրբեջանական կարգավորման միակ իրավական հիմքը դա նոյեմբերի 9-ի հայտարարությունն է, այլ հիմք գոյություն չունի։ Դա հետ պատերազմյան ամենանպաստավոր փաստաթուղթն է եղել Հայաստանի համար։ Միգուցե այն ամենանպաստավորը չի եղել պատմության մեջ մեր, բայց հետ պատերազմյան իրողությունների պայմաններում դա ամենանպաստավորն է եղել, որտեղ միակ փաստաթուղթն է ընդհանրապես ռուսական միջնորդության պայմանավորվածությունները, միակ պայմանավորվածություններն են, թե բանավոր, թե գրավոր, որտեղ Արցախը չէր ճանաչվում Ադրբեջանի մասին, եւ նաեւ ընդհանրապես Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու մասին խոսք չկա։ Նոյեմբերի 9-ում էլ նման կետ չկա։ Հետևաբար դա միակ ձևն էր փորձել, որ Արցախը մնա հայկական։ Ցավոք սրտի արմուտքը փայլուն օպերացիա իրականացրեց եւ Հայաստանում այդ փաստաթուղթը վարկաբեկեց, անվանելով այն կապիտուլյացիայի ակտ։ Եվ այսպես ասենք, ժողովրդի գիտակցության մեջ դա նստեց որպես վատ կապիտուլյացիա, որը ոչ մի դեպքում կատարել չի կարելի։ Եթե մի բան վատ է, ուրեմն ինչ պիտի կատարես։ Դա եթե դա չկատարվեց, ուրեմն կատարվեց մյուս փաստաթուղթը, որը ստորագրվեց կամ համաձայնեցվեց Պրահայում 2022 թվականի հոկտեմբերի 6-ին, եթե չեմ սխալվում։ Այսինքն ռուսական տարբերակը չաշխատեց արևմտյան տարբերակը։ Տեսեք, նաև բոլորովին վերջերս Ալիևը հնչեցրեց այն մասին, որ Հայաստանի միակ ճանապարհը շարունակելու է մնալ Ադրբեջանի պահանջներին ենթարկվել, այսպես ասած, արդյոք այս ամբողջական կապիտուլացիայի առաջարկը սա կարելի է որպես համարել։ Ուրեմն Ադրբեջանը հաշվում է այսպես, ասում է Հայաստան, եթե դու Ռուսաստանի դաշնակիցն ես, ես քո հետ խնդիր չեմ ունենալու, բայց եթե դու դառնաս Ռուսաստանի դաշնամի, ապա պարզապես Երևանը ինն է։ Ինքը այդ հաշվարկով է անում, ինքը տեսնում է, որ Հայաստանը դառնում է, վերածվում է Ռուսաստանի դաշնամու։ Եթե ասում է այդպես է, այդ դեպքում ինչի պետք է, օրինակ, ավել բան չստանամ Հայաստանից, ինչ որ միջև հիմա ստացել եմ։ Ամբողջ տրամաբանությունը սա է։ Եթե Հայաստանը դիրքավորվի որպես Ռուսաստանի դաշնակից, խորացնի, լավացնի, վերականգնի հարաբերությունները, բնականաբար Ալիևն իրեն ավելի զուսկ կպահի, հասկանալով, որ Ռուսաստանի կողմից կան որոշակի գծված սահմաններ, որոնք չպետք է անցնի։ Իսկ եթե Հայաստանը ինքը դաշնամանում է Ռուսաստանի հետ, ուրեմն ինքը գտնում է, որ այդ սահմանները ինքը կարող է եւ պետք է անցնել։ Իսկ ինչու չանցնի։ Այսինքն ցանկացած պետություն, որը որ ունի ռեսուրս եւ սպասարկում է իր սեփական շահերը, ապա առաջի հնարավորության դեպքում բնականաբար ցկտում է փոկել ավելին, քան կարող է նա ստանալ։ Այսինքն Հայաստանի արտաքին քաղաքական նման դիրքավորումը այսօր Ալիևը լավ հաշվում է եւ գտնում է, որ ինքը կարող է ավելին ստանալ։ Իսկ ներողություն, դες ի՞նչ տեսանկյունից ունենես հավակնությունները եւ արդյոք Հայաստանը միջազգային իրավունքի տեսանկյունից չի կարողանում իր շահերը պաշտպանել այս դեպքում։ Ադրբեջանի կողմից ի՞նչ հավակնություն ունեն։ Դե նախ իրավական առումով մաքրել ամեն ինչ, ինչ որ կապված է Արցախի հետ, բնականաբար դա անկախության հռչակագիր, այսինքն իրենք համարում են, ասում են, դե Արցախը արդեն վերցրել ենք, հիմա դուք էլ հրաժարվել եք, ուրեմն ձեր իրավական փաստաթղթերից, համանդրությունից, հռչակագրից հանեք ինչ որ կապված է Արցախի հետ։ Իսկ միջազգային իրավունքի տեսանկյունից, թե միջազգային իրավունքը իրավունքի տեսանկյունից Արցախը գնաց հայտնվեց Ադրբեջանի կազմում։ Իդեպ Ռուսաստանի նախագահը պատերազմից հետո դրա մասին ասաց։
ասաց, որ խոսքերը իդեպ մանիպուլացնում են, ասում են իբր Ռուսաստանը ասաց, որ մենք ճանաչում ենք Պուտինը ճանաչել է Արցախը Ադրբեջանի կազմում, ինքը Արցախը չի ճանաչել, ինքը ասաց, որ միջազգային իրավական տեսանկյունից Արցախը Ադրբեջան է, Լեռնային Ղարաբաղը Ադրբեջան է, այսինքն ինչ էր ասում, ասում են, եթե դուք գնաք միջազգային իրավունքով փորձեք Արցախ պահել, չեք կարողանալու, որտեվ միջազգային իրավունքի սուբյեկտները, միջազգային հանրությունը Լեռնային Ղարաբաղը տեսնում է Ադրբեջանի կազմում, բայց Ռուսաստանի նախագահը ասաց, որ եթե դուք համարում եք հայեր, որ Արցախ ունի ինչ-որ առանձնահատկություն, ես պատրաստ եմ որպես միջնորդ քննարկել ձեզ հետ, իսկ միակ պետություններով, չնայած որ միջազգային տեսանկյունից բոլորը Ադրբեջանի մաս էին համարում, Ռուսաստանը ասաց, ես այդ վերապահումը արեց, դե, բայց Հայաստանը դա չգնահատեց և ընդհակառակը չօգտվեց այդ հնարավորությունից, հետևաբար միջազգային իրավունքը ոչ մի բան ոչ մի ձևով մեզ չի օգնի, մանավանդ այսօրվա միաբևեր աշխարհի պայմաններում, երբ որ դեռ միջև վերջ միաբևեր աշխարհը չի վերացել և Միացյալ Նահանգներն ու դաշնակիցները ըստ էության միջազգային իրավունքը հարմարեցրել են իրենց, այս պարագայում հույս դնել, որ միջազգային իրավունքը կաշխատի մեր օգտին, դժվար թե, բաղը եթե երբ որ այդ բազմաբևեր աշխարհ կոչվածը կկայանա և Միացյալ Նահանգները այլևս չեն ունենա նման ազդեցություն միջազգային իրավունքը իրենց ուզած ձևով կիրառելու, այդ դեպքում այո, միգուցե և կարողանան դրանից օգտվել, առայժմ ոչ։ Շատ լավ, տեսեք, վերջին շրջանում նաև շարունակում են ակտուալ կերպով քննարկման կենտրոնում մնալ Եվրամիություն, թե Միութենական պետություն գաղափարախոսությունը, և այս դեպքում նաև քննարկումներ են ընթանում այն մասին, որ պետք է նոր, այսպես ասած, հանրաքվե անենք այդ ամենի համար, արդյոք այս ամենը իրատեսական եք համարում ներկայիս իրավիճակում զուտ։ Եվրամիություն մտնելը ոչ բնականաբար, Եվրամիությունը չի ընդունի Հայաստանին, հենց միայն այն պատճառով, որ եթե Հայաստանը մտավ Եվրամիություն, ինքը ուղղակի ֆինանսապես, այսինքն պետք է նստի Եվրամիությանը այդ հարուստ պետությունների բալանսի վրա, ոչ մեկ չի պատրաստվում Հայաստանի համար իրենց բյուջեից հատկացնել, Եվրամիություն մտնելով կկորցնի ինքնիշխանությունը Հայաստանը, որտեղ այդպես են խաղի կանոնները այնտեղ, այսինքն Հայաստանը Եվրամիությունում որոշումների վրա ընդհանրապես ազդել չի կարող, ի տարբերություն օրինակ ՀԱՊԿ-ի կամ ԵԱՏՄ-ի, որտեղ առանց Հայաստանի ձայնի ոչ մի որոշում չի կայացվում, այնտեղ բոլոր որոշումները ուրեմն կայացվում են կոնսենսուսով, հետևաբար սա ընդամենը այդ հանրաքվեն այսպես անգ խայց է, այսինքն փորձեր արվում ստեղծել իրավիճակ, որ իբր ժողովուրդը գա քվեարկի Եվրամիություն մտնելու օգտին, Եվրամիություն չի մտնի, բայց քվեարկի եվրոինտեգրման ճանապարհի օգտին, իշխանություններն ասեն, դե տեսեք, ժողովուրդն է ընտրել այս ճանապարհը, դե մենք էլ, եթե ժողովուրդը այդպես է ուզում, ուրեմն ստիպված պետք է գնանք այդ ճանապարհով, հիմա կարող Եվրամիություն չես մտնում, բայց այդ ճանապարհով գնում ես, դա նշանակում է, որ արդեն դա անհամատեղելի է ԵԱՏՄ կանոնների հետ, ու բնականաբար արդեն պետք է աստիճանաբար խզես, այսինքն հրաժարվես այն պարտավորություններից և իրավունքներից, որոնք ունես ՀԱՊԿ ԵԱՏՄ շրջանակներում, և գնաց դեպի Եվրամիություն։ Առաջի հարցը ինչ որն էր, բացի Եվրամիությունից։ Եվրամիություն, թե Միութենական։ Միութենական պետություն, դե Միութենական պետության հետ կապված հիմա քննարկում նման չկա, ոչ Հայաստանում կա, ոչ էլ Ռուսաստանում, այսինքն առանձին կազմակերպություններ, մարդիկ բարձրացնում են երբեմն այդ հացը, բայց լայն քննարկում, որպես այդպեսին չկա, ժողովուրդը չգիտեր այդ ինչ այդ այդ Միութենական պետությունը, չեմ էլ կարծում, որ Ռուսաստանը հիմա կցանկանա, որ Հայաստանը մտնի Միութենական պետություն, որտեվ առանց Վրաստանի անիմաստ է Հայաստանը մտնի, այսինքն օրինակ եթե Միութենական պետություն ուզենա մտնի Վրաստանը, Ադրբեջանը, ապա այո, Ռուսաստանը կցանկանա, որ նաև Հայաստանը մտնի, բայց Հայաստանը որպես կտրված կղզի Ռուսաստանից մտնի Միութենական պետություն, դա ավելի շուտ բեռ է, որտեղ այսօրվա Միութենական պետությունը ինքը նոր աշխարհակարգ ստեղծելու առաջնագծում է կանգնած, Ռուսաստան, Բելարուս, հիմա եթե մի պետություն Հայաստանը մտնում է, ուրեմն պետք է ակտիվ ներգրավի այդ գործընթացներին, իսկ Հայաստանը այնքան թույլ վիճակում է, որ ինքը ոնց որ բեռ կդառնա այդ Միութենական պետության մեջ,
Դրա համար նախ սկզբից պետք է բացատրել ինչ է այդ միութենական պետությունը, այսինքն ինչ կշահի Հայաստանը, այդտեղ մտնելով, այո, դա առաջնահերթ, դա պետք է արվի, բայց որ մոտ ապագայում դա հնարավոր կլինի, դժվար։ Տեսեք, պարոն Այվազյան, անդրադառնալով ևս մեր հայաստանյան ներկայիս իրավիճակներին, պետք է նշենք նաև, որ Բաքրաց Ֆրփազանի կողմից նախաձեռնած շարժումը որոշ ժամանակահատված իհարկե ունեցավ բավական լայն քննարկում և մի շրջանում նաև մի փոքր այն մարեց, կարծես թե այս պահին ձեզ ինչ եզրակացություն կարող ենք անել, արդյոք այն գնում է դեպի մարման, թե ընդհակառակը դեռևս նոր թափ պետք է այն առնի։ Նայած ով ոնց է հասկանում մարում ասելով, եթե խոսքը գնում է փողոցային պայքարի մասին, ապա փողոցային պայքարը ես չեմ համարում որպես էֆեկտիվ առաջնային գործիք։ Պայքարը հիմա իրականում գաղափարական պայքար պետք է լինի, իսկ գաղափարական պայքար կարելի է վարել առանց փողոցում կանգնելու։ Ցավոք սրտի այդ առումով, գաղափարական առումով շարժումը չկայացավ և անորոշ գաղափարական հենքը անորոշ է։ Քարոշական լոզունգները դա գաղափարախոսություն չի։ Այդ առումով ասեմ, որ Փաշինյանը գաղափարական առումով շարժմանը հաղթում է։ Այն առումով, որ ասում ենք գնում ենք, պետք է գնանք Եվրամիություն, պետք է գնանք Արևմտյան ժողովրդավարության մոդելով նման պետություն պետք է կառուցենք։ Իսկ շարժումը դրա հակառակը չի ասում, այսինքն չի ասում, որ արդյոք դա ճիշտ է այդ ճանապարհով գնալը, ինչ կստանա Հայաստան, ինչ կկորցնի և այլ ընտրանքը որն է, նման շարժման մեծ հասով արտաքին քաղաքական կողմնորոշումը, գաղափարախոսությունը անհայտ է։ Դե այդ առումով, եթե չկա միտեղ ամուր գաղափարական հենք, այդ շարժումը ի սկզբանե դատապարտված է պարտության։ Ցավոք սրտի այդ գաղափարական հենքը այդպես չկայացավ, ընդհանուր առմամբ ինչն է ասում, ոչ արևմուտք, ոչ արևմուտք, ոչ Ռուսաստան, ոչ Արևմուտք, սա է։ Դա ի սկզբանե պարտվողական քաղաքականություն է, ունեք այսօր Վրաստանի վարչապետը հայտարարել է, որ 24 թվականը լինելու է լիբերալ ֆաշիզմի նկատմամբ Վրաստանի հաղթանակի տարին, իսկ 25 թվականը լինելու է Վրաստանի ազատագրման տարին լիբերալ ֆաշիզմից։ Այսինքն Վրաստանը պետական մակարդակով հստակ գաղափարախոսական գիծ է իր համար ընտրում և այդ ճանապարհով գնում է, հաշվի առնելով աշխարհում տեղի ունեցող փոփոխությունները։ Իսկ Հայաստանում անդիմադիր շարժումը մինչև հիմա դեռ չի կողմնորոշվել աշխարհաքաղաքական իր կողմնորոշումը ինչպեսին պետք է լինի։ Եթե չի կողմնորոշվի, ուրեմն դատապարտված է պարտության։ Իսկ ձեզ սահմանագծման և սահմանազատման գործընթացի հետ կապված, արդյոք ունեք այն տեսակետը, թե այս Ֆրփազանի նախաձեռնած շարժումը ինչպիսի դիրքորոշում ունի այդ ամենի ուղղությամբ։ Սահմանազատում սահմանագծումն էլ կապված է արտաքին քաղաքական կողմնորոշման հետ, պետք է լինի հեղինակավոր միջնորդ, որը կարողանա փող զիջումային տարբերակով, փող շահավետ տարբերակով հարցը լուծել։ Եթե այդ միջնորդը չկա, իսկ փաստացի չկա այդ միջնորդը, այսինքն այդ միջնորդը կարող է Ռուսաստանը լինել, բայց քանի որ չկա Արևմուտքն է միջնորդը, ապա կատարվում է այնպես, ինչպես որ կատարվում է։ Իսկ քանի որ շարժումն էլ չի ասում, որ այսինքն որ աշխարհաքաղաքական կենտրոնի միջնորդությամբ պետք է դա անենք, որն է ամենաշահավետը, դե քանի որ դա չի ասում, դե ինչքան իրենք խոսում են դրա մասին, իշխանություններն են զուգահեռ գործընթացը իրականացնում են։ Շարժումը ինչքան ընթանում է, իշխանությունները սահմանազատում, սահմանագծում անում են, չէ՞, հանձնում են, նոր կետեր են դնում, փշալարեր են քաշում, այսինքն գործընթացը գնում է։ Այդ շարժումը չկարողացավ խանգարել, չէր կարող խանգարել, որովհետև չունի աշխարհաքաղաքական կողմնորոշում, եթե չունես ամբողջ աշխարհը արդեն սկսում է դիրքավորվել աշխարհաքաղաքական առումով, բրիքս, շոս և այլ եվ արի, մյուս պետությունները, աստիճանաբար այդ բազմավեր աշխարհի մեջ փորձում են ինտեգրվել։ Դե շարժում ասում է, ես չգիտեմ դա ինչ է, ըստ էության եմ փաստացի, դե որ չգիտեն, ուրեմն գաղափարապես իրենք
թույլ են եւ իշխանությունների բռնածկեցին, իրանք չեն դիմանա ուղղակի։ Իշխանությունը հիմա լավ ված բան է առաջարկում, բայց առաջարկում է կոնկրետ մի բան։ Ժողովուրդն էլ խափում է, ասում դե գնանք Եվրամիություն, Եվրոպացիներ կան փո գումար կդնեն, տեխնոլոգիաներ, կրթություն, առողջապահություն, հա խափված են, բան չունեմ ասելու, բայց այլընտրանք չի առաջարկում։ Շարժում չի ասում, որ Եվրամիություն գնանք, ինչ կորուստներ կունենանք, շարժում չի ասում, ինչ կշահենք, եթե չգնանք այնտեղ, գնանք հակառակությամբ։ Դա չի ասում, ուրեմն ժողովուրդն էլ ամեն դեպս ինձ համար անորոշ է շարժման գաղափարախոսությունը, հետեւաբար իմաց չեմ տեսնում, եթե միտեղ չկա գաղափարախոսություն, իմաց չեմ տեսնում սատարել։ Ես կսատանեմ գաղափարին։ Այդ գաղափարը կարող է այս ուժը հնչեցնել, մյուս ուժը, այդ ուժերը ինչ որտեղ հատվեն իրար հետ, համագործակցեն, բայց եթե չկա այդ գաղափարը, ինչի շուրջ խոսենք։ Տեսեք, հիմնականում ազգային գաղափարախոսությունն են մեջ բերում, որ այդ ամենի հիմքում է նաև այս ամենը նախաձեռնվել, սակայն ըստ ձեզ արդյոք ներկայիս կառավարական համակարգը այս ամենից հետո հրաժարական կտա, թե այնուամենայնիվ դեռևս մինչև 2026-ը պետք է սպասել։ Չէ, այսօրվա իրավիճակում հրաժարական չի տա, որովհետև չկա ոչ մի խանգարող հանգամանք իրենց իշխանության, այսինքն ինչի համար պետք է հրաժարական տա։ Փողոցով իշխանապողություն անել հնարավոր չի, եթե իշխանության շրջանակներից չեն օգնում իշխանապողությանը, այսինքն 18 թվականին օգնեցին այդ իշխանության ներսում, դա է տեխնոլոգիան, դա է, ուրիշ տեխնոլոգիա գոյություն չունի, այսինքն փողոցով ուզում ես 500 000 մարդ հանի փողոց, իշխանապողություն տեղի չունենա, եթե իշխանության ներսից քեզ չեն օգնում, այսինքն չկա որոշում իշխանության ներսում, որ պետք է լինի իշխանապողություն։ Մանավանդ այսօրվա պայմաններում, երբ որ ըստ էության ԱՄՆ դեսպանն է, կարելի ասել վարչապետի լիազորությունները Հայաստանում կատարում, ինքն է որոշում, կլինեն, ասենք, արտահերտ ընտրություններ, չեն լինի, ով ինչ պետք է խոսա, ով ինչ պետք է անի, եւ ըստ էության արեմուտքն է թելադրում քաղաքական օրակարգը այսօր, ցավոք սրտի այդպես է, այդ պայմաններում իշխանապողություն չի լինի, կլինի այն դեպքում, եթե ինչ-որ մի ուժ հնարավոր կլինի արդեն իրականացնել, եթե հստակ գաղափարական գիծ կբռնի ի հակառակ այն գծի, որ այսօր Հայաստանի իշխանություններն են, այդ դեպքում միգուցե հնարավոր կլինի ինչ-որ հիմք ստեղծել, հակառակ դեպքում չեմ կարծում։ Եվ ամփոփելով մեզովիցը, պարոն Այվազյան, ինչ կարող ենք վերջապես եզրակացնել, արդյոք այս ամենը կունենա իր մշտական, այսպես ասած, հիմնական ավարտը եւ կտա այն արդյունքը, որը կլինի հայանպաստ եւ արդյունավետ։ Արդյունք կտա այն դեպքում, եթե Հայաստանը ինքը որոշում կայացնի, որ այս աշխարհում ինքը ուզում է իր դիրքը գրավել, լինել այդ բազմաբևեր աշխարհի լիրավ անդամ իր իրավունքներով եւ պարտականություններով, չլինել այլևս, այսպես ասենք, արևմտյան դեմոկրատիան սպասարկող պետություն, իսկ տարածաշրջանում հարցերը լուծել 3+3 ֆորմատով եւ տարածաշրջանից դուրս ուժերին չբերի տարածաշրջան եւ դրանով իսկ սպառնալիքներ չստեղծի տարածաշրջանի պետությունների համար։ Եթե Հայաստանը դա չանի եւ շարունակի նման տեմպով, ապա տարածաշրջանի պետությունների կողմից կստանա հարված, որպես տարածաշրջանային անվտանգությունն ու կայունությունը խաթարող պետություն, այդ ժամանակ արդեն պետականությունը, Հայաստանի անկախ պետականությունը կդրվի հարցականի տակ։ Հայաստանը անկախ պետականություն կարող ունենալ միայն եթե լինի բարեկամ եւ դաշնակից պետություն Ռուսաստանի հետ, այդ դա է Հայաստանի միակ առավելությունը։ Ունակ Ադրբեջանը ունի առավելություններ, նավթ, գազ, տարանցիկ պետություն է տարբեր տրանսպորտային կապերի համար, Հայաստանի առավելությունը միակ դա Ռուսաստանի դաշնակից լինելն է, եթե ինքն է դա էլ չի, ուրեմն միակ առավելությունը ինքը կործնում է, ակցիաներն է կործնում, տարածաշրջանում ձայնի իրավունքն է կործնում, դա արդեն պետականության կորուստ է։ Շնորհակալ եմ պարոն Այվազյան մեր տաղավար հյուրընկալվելու համար, հիշեցնեմ, որ այսօր իմ հյուրն էր լույս տեղեկատվական վայելուցական կենտրոնի ղեկավար Հայկ Այվազյանը։ Ստեսություն։